Ռուսական կողմը դիմել էր, որ այդ պոստերը հանեին դեղից, հանել են այդ պոստերը, որ իմաց չունի, երկու կողմ էլ պոստերը հեռացնում են, տեղ իմաց չունի պոստ պահելու, բայց պարզվել է, որ հետո ադրբեջանցի եկել են տեղ նստել։ Չի եղել։ Ռուսական կողմը, հիմի ռուսական կողմը գնացել է, որ այդ հարցերը կարգավորում։ Այսինքն մենք լրիվ կոպիտ ասած անտեր ենք թողել այդ բնագիծը, այդ պահին անտերը թողնված եղել։ Ընդհանրապես բնագիծ գոյություն չունի։ Այդտեղ ընդհանրապես բնագիծ գոյություն չունի, բազմաթիվ տեղեր, ոչ թե մենակ տեղ։ Անվտանգության առումով սա հաշվի չի առնվել, որովհետև պարբերաբար խոսվում էր, որ թշնամու նպատակը օրինակ քարագլխին հասնելն է։ Դուք մոռացել եք, որ ես պաշտպանության նախարար չեմ։ Հայտարարություն հայտարարությունները են ինչ որ ներխուժելու են գյուղ, այսինքն հասկանալի չէ, որ այդ ուղղությամբ քարեր է ձեռնարկվելու, երբ որ հրաման է լինում, որպեսզի հետ քաշվեն։ Նույնպես եմ ասում, երկու կողմերը ըստ իմ ունեցած ինֆորմացիայի պայմանավորվել են դա և ադրբեջանցի և հայերը, որտեղից այդ ֆլանգից հանում են իրանց դիրքերը, եթե չեմ սխալ, մի շաբաթ առաջ հատը, իշկան դից կոնկրետ չեմ կարա ժամկետը ասեմ, Ռուսաստանի կողմից, ռուսական այդ բանի կողմից առաջարկա եղել, հեռացել են դեռ։ Բայց այդ առաջարկը ընդունելը, ներողություն, այդ առաջարկը որքանով է ընդունելը բխել մեր շահերից, եթե կոնկրետ մի շաբաթ առաջ կրկին մարդիկ կրակում էին հարակից գյուղերի ուղղությամբ նաև։ Եվ իրենց նպատակը հայտնի է։ Տեղում իրավիճակը որ կառավարում է, նրանց պետք է այդ հարցը տակել, ոչ թե ինձ։ Ես պաշտպանության նախարար եմ։ Դուք Հայաստանի Հանրապետության նաև իշխանությունների հետ մերձ կապեր ունեք և նաև ձեզ հետ խորհրդատու։ Ես որևիցե կապ չունեմ։ Ես որևիցե կապ չունեմ Հայաստանի իշխանությունների հետ և որևիցե քննարկում իմ հետ պաշտպանության հարցով իշխանությունները չեն անում։ Այս հանձնաժողովում այդ դեպքում ձեր ներգրավումը ինչպես ներգրավվեցիք։ Ինչպես ներգրավեցիք։ Չգիտեմ, ինձ հրավիրել են, որ ես մասնակցեմ, ես դեմ չեմ, դա անգամ բազմիցս հայտարել եմ և նորից ձեր միջոցով հայտարում եմ, ընդդիմությունն էլ այն շոր ստեղծում, չէ՞ թման բան, պատրաստ եմ դեղել մասնակցելու, թող հրավիրեն։ Պարոն Բաբայան, կնեք մեկ ճշտող հարց, որ ասում եք զորքերը հետ եք հաշվել, հայկական և ադրբեջանական։ Զորքերը, չի ասացի, այդ երկու իրեք դիրքը, զորք ասել ուրիշա, երկու իրեք դիրքը ուրիշա։ Ադրբեջանական և հայկական։ Այո, ադրբեջանական և հայկական Ռուսաստանի կոմենդանտի կողմից առաջարկված, որ այդ կոնֆլիկտները հիշում է, խրամորդում պրոբլեմներ եղավ բան, որ տեղից ընդհանրապես և դուք հանեք այս պոստերը, մենք կանենք և ոչ բան չի լինի, այդ եկել են այդ համաձայնության հետ կամ մի բան։ Խրամորդում և փարուխում, թե… Խրամորդու ժամանակ, երբ որ մի շաբաթ 10 օր առաջ խրամորդում կնդիր ունենք, այդ առաջարկը այդ ժամանակ են արել ռուսական կողմը։ Բայց խնամքիշ տեղեկություններ ունեք, քարագլուխ են դեպի շարժվում։ Հիմա խրամորդն է խնդիրը, հետո լինելու է խնամպատ գյուղը խնդիրը, ու մեծ հաշվով քարագլուխը, որով ողջ ասկերանը վերահսկողության տակ կառնի, պարոն Բաբայան, այս դեպքում հայկական կողմը ամեն առաջարկ է, որ պիտի ընդունի։ Այդ դեպքում ես դեռ միջև այս դեպքերը ես նկարագրել եմ, գծել եմ, փաստաթղթային ուղարկել եմ Արցախի ղեկավարությանը և անվտանգության կարտուղարին, առաջարկել, որ որևիցե տարածք աղդամի ուղղությամբ մի հանձնեք, միջև այս ամբողջը հստակ չշտվեք, դեռ հանձնած են, էլի աղդամը մենք կամավոր ենք, չէ՞ տվել, աղդամի շրջանը կամավոր ենք տվել, այդ պրոբլեմները ես գծել էի, նախապես գիտեի։ Այո, մնացածը շնորհակալ եմ, դելա։ Եվ պարոն, հարցեր էլ ունեմ ձեզ հետ կարող։ Դե շատ հարցեր է։ Քաղաքական բարձունքի ինչ առանցքային նշանակություն ունի։ Ոչ մի աշկերան, ահագին բարձունք է, որ պետք է մեր ստրատեգիա, պետք չի տալ հակառակորդին։ Հետո Ստեփանակերտ հասնելը շատ է, չէ՞, հեշտ է։ Ընդհանրապես աշկերանի ցանկացած դիրք հասնելը, Ստեփանակերտ հասնելը, իրավիճակը լուծվող է, որովհետև բան չկա, գտնում են, որ պետք է կարողանան տեղում ռուսական ուժերի հետ բանակցեն։ Զարգացումներին են, աթսներ են կիրառել։ Ոչ։
Բացառում եմ։ Ինչա լինելու պարոն Բաղավայան։ Ինչ։ Եթե այդ բարձունքը կորցնենք։ Ոչ մի բան չի լինելու։ Պարոն Բաբան, բայց դրանով պահանջելու եք դուք, պետք է պահանջենք հայկական կողմը, որ ռուսական կողմը վերադարձնի այդ բարձունքը, որտեղ իրանցից առաջարկով դրանց դիրքերը անել եք։ Բայց տեսեք, պետք է ամբողջը փորձել ապաշտպանության վերաբերող բոլոր խնդիրները, ուզում եմ ուշադիր լսեք, ռուսական կողմի հետ քննարկել, իրանք էլ ադրբեջանցուց, այն ինչ որ ներխուժել են, մտել են, նստայված, որ իրանք հետ գնա։ Բայց ներողություն կողմի բան մեղավորությունը դուք այստեղ չեք տեսնում, պարոն Բաբայան, մեկ ամիս շարունակ խրամորթում խնդիրներ էր ստեղծված։ Հայաստանը Արցախի Հանրապետության երաշխավորն է։ Այս դեպքում մենք ձեռքերս լվացել ենք, ամեն ինչ թողնում ենք ռուսական կողմի վրա, որ հետո ասենք ռուսական կողմը այս հարցը պիտի լուծի։ Գիտեք, ամեն հարց չէ, որ ես կարող եմ հրապարակային ձեզ բացատրեմ։ Ձեզ ինչ ասում եմ, նա լսեք, ասում եմ պետք է ստիպել ռուսական կողմին հետ տա այդ դիրքերը։ Մնացածը կհասկանաք, խորացեք։ Պարոն Բաբան, ես այլ հարց ևս ունեմ, քանի որ հանձնաժողովում դուք ներգրավվել եք, բայց օրինակ ընդդիմադիրներն ասում են, որ ձեր գործողություններն էլ նախ պետք է քննել պատերազմի ժամանակահատվածում։ Հիմա դուք ում գործողություններ։ Նայեք, առաջինը ընդդիմադիր չէ։ Որադիզի գործողության վերաբերյալ։ Լսեք, առաջինը իրանք ընդդիմադիր չեն, մեկ։ Երկրորդ, ընդդիմադիրը ես եմ, 20-ականի տարի է պաշտոն չունեմ։ Բուն պատերազմի ժամանակ պաշտոն եք ունեցել։ Բուն պատերազմի ժամանակ նույնս եմ ասում, դուք ձեր համար այդ առանցքային։ Անվտանգության խորհրդի։ Ուրեմն, բացատրում եմ, որ պաշտպանությունը համակարգը հանած եղել Արցախի իշխանության բուրգից։ Կա դրա համար փաստաթուղթ, այդ ինձ մեղադրողները, իրանց ղեկավարները գիտեն, որ դրամանը կա։ Այդ դրամանը մեր ձեռքի տակ է եւ այդ դրամանը լինելու է այստեղ։ Ու դուք տեսնել եք։ Հորադիզի օպերացիայի մասին ինչ կարող եք ասել, որովհետև ձեզ ուղված նաև մեղադրանքներ կան։ Ինչ չեն կարա մեղադրեն, ես օպերացիա մշակող չեմ։ Դուք ԼԼԹՊ բարձունքը։ Ես ԼԼԹՊ բերող չեմ, ոչ էլ բարձունքը։ Բայց Հորադիզի օպերացիայի հետ անմիջական կապ ունեք։ Ես նույնս եմ ասում, մարդը, որը որ քեզ որպես մասնակետ ասում եմ ճիշտը, այս միկրոֆոնը սենց պահելնա։ Սենց չի։ Դու լսել ես, գնացել ես, իրագործես։ Երբ որ գնացել ես, պրոբլեմ եղել է, հակառակորդ քեզ դիմադրել է, ոչ ասում ես։ Քանի ժամ։ Ասում ես 3 ժամ։ Ասում եմ հերիքեր նստես։ Ասում ես այո։ Բախի չես արել։ Իր զորքը չի ընդարկվել իրան։ Իսկ Շուշիի հետ կապված զորքը չի ընդարկվել իրան։ Իսկ Շուշիի հետ կապված Շուշիի Հակոբյանը ձեր ակնկալությունը։ Շուշիի հետ կապված ձեր իր հրամանատարի։ Որտեղ կոնկրետ Շուշիի։ Իր հրամանատարի։ Այո, այո, հենց կոնկրետ։ Շուշիի հետ կապված ձեր ակնկալությունը ո՞րն է եղել, հա։ Այո, այնտեղ նաև կամավորներ ներգրավելու հարցում ձեր դերակատարությունը։ Ես դերակատարությունը, գիտեք, ձեզ դոմա դուք իշխան լուրջ հարց եք, բայց ես մոտ ցիծաղը առաջանում։ Հասկանում եք, որտեղ չի կարել այդ ոչ մի Շուշի, ոչ մի բան։ Այս կացանով այստեղով եկել են ձեր տուն։ Հիմա եթե այս դուռը փակենք, ինքնակ չեն կարա ոչ զինամթերք ստանան, ոչ հաց, ոչ ջուր։ Առաջարկել են փակել, ասել են պարոն Բաբան, դու արա, էլի, ասել եմ լավ կլինի, երկու գումարտակ Հայաստանի մոբից եմ վերցրել, մի գումարտակ Ղարաբաղի, որ կազմակերպել, որ դա անել, հետո վերջի մոմենտ ինչ-որ պատճառներով հրաժարվել են, որը քննիական գործը հարուցված քննում է, կճշտենք, տեսնենք։ Ես մի հարց եմ ունեմ ռուսական հետ վերելու օպերացիա, առաջարկել եք, որ ես ձեզ ուզում եք հայերեն, չէ, հայերեն ձեզ բացատրեմ, ես ձեզանից եմ լսել ընդհանրապես ԼԼԹՊ-ի բարձունք, լսում ես, ես առաջներում, երբ որ ազատագրել ենք, ոչ մեկ այդ ԼԼԹՊ-ի բար կապակցությունը չգիտեի, սա մեկ, երկրորդ, ես որևէ օպերացիա ԼԼԹՊ-ի ուղղությամբ չեմ արել, չեմ առաջարկել, եւ տեղաց չեմ ինչ արել, արել են, չեն արել, ինչ վերաբերում է մի քանի հիմարների, որ դենց ստեր են տարածել, ես ասել եմ, կան գեներալներ, որոնք որ քրեական պատասխանության թուրքի հետախուզներ են աշխատում,
Իմ վրա դրված է եղել Արցախի մոբիլիզացիան, որը արվել է 87%, ուշադիր լսեք, այն 13%-ն էլ հրամաններով, հրամանատարը ձեզ բրոնի հայտվել։ Այսինքն ես կատարել եմ 100% մոբիլիզացիայի իմ պարտականությունը, առաջի փուլը ինչ որ իմ վրա եղել դրված։ Եթե կամ մեկը որ կարա հակառակը ապացուցի, ուրեմն ես բանակից բան չեմ հասկանում։ Իսկ եթե այդ մեկը, այդ ապուշը, հա, այդ ընդ ստում է, դա արդեն խնդրի երկրորդ դեպքն է։ Բան Բաբայան, սա արդեն երկրորդ դեպքն է, որ մենք ականատես ենք լինում, որ ռուս խաղաղապաների վերահսկողության տակ գտնվող գոտին հանձնվում է թշնամուն հին թաղերը եւ հիմա էլ դա համար ես ձեզ ասեցի, պարտադրել ռուսական կողմին հետ վերադարձնել այն տարածքները, որը իրենց հսկողության տակ աղել, որը պատերազմից հետո իրենց հայկական կողմը պատասխանատվություն չի կրում, պարոն Բաբայան։ Նույնիսկ եմ ասում, ոչ, հայկական կողմը այն պահից, որ ռուսական կողմը մտել այնտեղ, Հայաստանի կողմը իր պատասխանատվությունի տակից դուրս է եկել։ Հայաստանը այլևս Արցախի անվտանգության երաշխավորը չէ։ Տարբեր ձևակերպում եք անում մի պրովոկացիոն հարցեր մի տվեք։ Մեկը ձևակերպել, որ Հայաստանը այնտեղ անվտանգությանը պատասխանատու է, երկրորդը, երբ որ ռուսական կողմը մտել է այս տարածքը վերցրել իր հսկողության տակ, մենք արդեն չենք խառնում են ինքնապատասխանատու։ Սա տարբեր հասկանալ, բերեք տարանջատենք, իրար հետ մի խառնենք։ Եվ բանկներեք ինչ անենք, որ չանցնի ռուսների վերահսկողության տակ գտնվող մեջ տարածքը, եթե խելոք լինեք, բանակ ունենայիք, ոչ թե այսօր պաշտպանեիք այդ հանցագործներին, որ բանակը քանդել էին ժամանակին ստեղծված, այլ ունենայիք բանակ, որ ձեզ պաշտպանեիք։ Հարցը այն է, ինչ անեն, որ ռուս խաղաղապահների ենթակայության տակ ունենալ բանակ, ուրիշ ոչ մի բան չես կարող անել։ Երբ որ տեղեկություններ ունեք այս բանի շրջանում, այն նորմալ բանակներ է ընդանում, որ այդ դիքերը, որտեղ մենք պիտի նստենք, այդ դիքերը վերադարձնում։ Հավորդ կարակուսկան, հասկան, որ հայերը չկան, արդեն դուրս են եկել ամբողջությամբ։ Երեխային անել են, որ վիրավորներ բան չտան։ Բայց տղամարդիկ այնտեղ են կամ զինված ուժերը Արցախի այնտեղ են։ Այո, այո, բանակցում են եւ ռուսական ուժերի հետ գնացել են բանակցությունների։ Լավ, Ռուսլան Իսրայելյանի եւ Արայք Վիտալի Բալասանյանը։ Ռուսլան Իսրայելյանի եւ Արայք Հարությունյանի հայտնի ձայնագրության մասին ինչ կարող եք ասել, որտեղ Արայք Հարությունյանը խոսում է այն մասին, որ աջակ հիմա սա դուք քննելու եք այս հանձնաժողովի որ դերաբար բոլոր հարցերը քննարկել եք, որ երկուսին էլ հրավիրեն այս հարցերին անպայման իրանք ցուցակում կան, դա մար ասում եմ բոլոր նրանց, ովքեր դուք չեք են պատկերացնում։ Դուք բանակի հետ սերտ առնչություն ունեք, հաճախակել Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումներ եք ունենում։ Այդ հանդիպումը չի անգամ երբեք տեսել։ Որպես արտախորհրդանական ուժ հանդիպել եք։ Այսինքն այն, որ վերջին երկու հանդիպումներում չկա խնդիրներ են առաջացել։ Չէ, ոչ մի խնդիր չի կարող առաջանալ։ Ինչու չեք մասնակցում վերջին հանդիպմանը։ Հանգուցը չունե։ Ինչու ան հետացավ այս զբաղված է անձնական գործերով։ Դա անարդյունք է այդ հանդիպումը։ Չէ, չէ, անարդյունքա դա թողեք մեզ, նույնիսկ եմ կրկնում, ցանկացած հանդիպման եթե ես չեմ մասնակցում, ուրեմն այլ գործ ունեի, այլ զբաղվածություն ունեի։ Լավ, շնորհակալություն բոլորին։ Ոչ, իշխանության հետ ինչպես եք ճանապարհ անցնում։ Բաբայան, ինչպե՞ս ընկերական ճանապարհ։ Իրենց մեղադրում են դավաճանության մեջ։ Ո՞ւմ են մեղադրում։ Այս իշխանությունների մեղադրում են դավաճանության մեջ։ Դուք իրենց հետ ինչպե՞ս եք ճանապարհ։ Չէ, ասում եմ, քննենք, տեսնենք, որն է էլի դավաճանը։ Ասում եմ, դուք էլ դավաճանության մաս եք եղել։ Չէ, ճիշտ են ասում։ Ճիշտ են ասում։ Ուրախ եմ դրա համար։ Բայց իրանք գլխավոր դավաճանն են, է։ Այդ արդեն։ Ես մեղավոր չեմ, կներեք, մեղավորը իրանք են, որ 20 տարի լափել էս բանակը, բերել պարտության, հլա մատել հաթաթա էս տալիս։ Բերանդ փակի կկանչեն, կխոսենք։ Եղա՞վ։ Այո, օբյեկտիվ կկարողանաք լինել, պարոն Բաբայան։